Մաթեմատիկա 3-րդ դասարան դաս 113։ Բազմանիշ թվի եւ միանիշ թվի կանորթը գտնելը։ Վարժություն 670։ 10, 20, 30, 40, 50, 60, 70, 80, 90, 100, 110, 120 եւ 130 թվերից ընտրիր այն թվերը, Որոնց տասնյակների քանակը 4-ին, այսինքն բաժանում է 4-ին։ 10-ը ունի ընդամենը 1 տասնյակ։ 20-ը 2, 30-ը 3, սրանք 4-ին բաժիկ չեն։ 40-ն ունի 4 տասնյակ եւ բաժիկ է 4-ին։ 50-ը, 60-ը եւ 70-ը ունեն 5, 6 եւ 7 տասնյակ։ Դրանք բաժիկ են 4-ին։ 80-ը ունի 8 տասնյակ և པատիկը 4-ին։ 90-ը, 100-ը եւ 110-ը ունեն 9, 10-ը եւ 11 տասնյակներ։ Դրանք པատիկ չեն 4-ին։ 120-ը ունի 12 -ու, տասնյակ, որը པատիկ է 4-ին։ 130-ը ունի 13 -ու, տասնյակ, որը պատիկ չէ 4-ին։ Հետևաբար, նշված թվերից 4-ի պատիկ են 40, 80, 120 թվերի տասնյակները։ Բարձություն 671։ Թվերի յուրաքանչյուրը ներկայացրու կլոր տասնյակների եւ միավորների գումարի տեսքով այնպես, որ տասնյակների խանակը պատիկ լինի 3-ին։ Օրինակը տրված է։ 44 = 3 տասնյակ + 14 միավոր։ 36-ը հավասար է 3 տասնյակ գումարած 6 միավոր։ 42-ը հավասար է 3 տասնյակ գումարած 12 միավոր։ 55-ը հավասար է 3 տասնյակ գումարած 25 միավոր։ 68-ը հավասար է 6 տասնյակ գումարած 8 միավոր։ 74-ը հավասար է 6 տասնյակ գումարած 14 միավոր։ 84-ը հավասար է 6 տասնյակ * 24 միավոր։ 99-ը հավասար, հավասար է 9 տասնյակ * 9 միավոր։ 102-ը հավասար է 9 տասնյակ * 12 միավոր։ 124-ը հավասար է 12 տասնյակ * 4 միավոր։ 200-ը հավասար է 18 տասնյակ * 20 միավոր։ 226-ը հավասար է 21 տասնյակ * 16 միավոր։ 245-ը հավասար է 24 տասնյակ * 5 միավոր։ Բարձություն 672։ Կատարիր բաժանումը հետևելով օրինակին։ 92-ը 4-ի բաժանելու համար այն ներկայացնում ենք կլոր տասնյակների եւ միավորների գումարի տեսքով, այնպես որ տասնյակների քանակը պատիկ լինի 4-ին։ 24-ը 2-ի բաժանելու համար պետք է կատարենք. 24-ը հավասար է 24-ը հավասար է 2 տասնյակը բաժանած 2-ի գումարած 4-ը միավորը բաժանած 2-ի։ 52-ը բաժանած 4-ին հավասար է 4 տասնյակը բաժանած 4-ի գումարած 12 միավորը բաժանած 4-ի 55-ը հավասար է 55-ը բաժանած 5-ի հավասար է 5 տասնյակը բաժանած 5-ի գումարած 5 միավորը բաժանած 5-ի 36-ը բաժանած 3-ի հավասար է 3 տասնյակը բաժանած 3-ի գումարած 6 միավորը բաժանած 3-ի։ Բ՝ տարբերակում 26-ը բաժանած 2-ի հավասար է։ 2 տասնյակը բաժանած 2-ի գումարած 6 միավորը բաժանած 2-ի։ 39-ը բաժանած 3-ի հավասար է 3 տասնյակը բաժանած 3-ի գումարած 9 միավորը բաժանած 3-ի։ 72-ը բաժանած 6-ին հավասար է 6 տասնյակը բաժանած 6-ի գումարած 12 միավորը բաժանած 6-ին 48-ը բաժանած 4-ին հավասար է 4 տասնյակը բաժանած 4-ի գումարած 8 միավորը բաժանած 4-ի Առաջադրանք 673 Աստղանիշերը փոխարինիր համապատասխան տվանշաններով կատարում ենք բազմապատկման գործողություն։ Մեկը ի՞նչ թվով պետք է։ Բազմապատկենք 4-ը 4-ով։ Դե իհարկե 4-ով։ Նշանակում է աստղանիշի փոխարեն գրելու ենք 4։ Հաջորդ գործողությունները կկատարենք ինքնուրույն. 4 * 6, 4 * 0, 4 * 5։ Եվ աստղանիշերի փոխարեն հետո կգրենք թվերը։ Երկրորդ օրինակում։ Իննա, ի՞նչ թվով պետք է բազմապատկենք, որ վերջում ստանանք 7։ Մենք հիշում ենք 9-ի բաժակ թվերը եւ հիշում ենք, որ 3 անգամ 9-ը հավասար է 27-ի։ Նշանակում է, վերևում մենք ունենք 3 թիվը։ Կատարել ենք 3 անգամ 9-ը, ստացել 27, 7-ը գրել ենք, 2 միավորը հիշել։ Հաջորդ երկու թվերը կբազմապատկենք ինքնուրույն չորանակ, որ մտապահած ធីվ ունեք։ 7-ը ի՞նչ թվով պետք է բազմապատկենք, որ վերջում ստանանք 5։ Հիշում ենք 7-ի պատիկ թվերը և տեսնում, որ 35-ը և տեսնում, որ 5 անգամ 7-ը հավասար է 35-ի։ Հետևաբար վերևում ունենք 5 ធីվա։ Կատարել ենք 5 անգամ 7 գործողությունը, ստացել 35 հինգ գրել ենք 3-ը մտապահել։ Հաջորդիվ կատարելու ենք 7-անկամ 2-ը եւ 7-անկամ 4-ը գործողությունները։ Չմոռանաք, որ ունենք մտապահած թիվ։ Վարժություն 674։ Երբ հայկ ներմտապահած թիվը բազմապատկեց 5-ով եւ ստացված արտադրյալին ավելացրեց 14, ստացավ 7-ի 7-ապատիկը որ թվեր մտապահել հայկան Եկեք նախ գտնենք 7-ի 7-ապատիկը դրա համար կկատարենք 7 անգամ 7 գործողությունը կստանանք 49 Апа 49-ից կհանենք 14 կստանանք 35 35-ն էլ կբաժանենք 5-ի Եվ կստանանք 7, նշանակում է Հայկը մտապահել է 7 թիվը։ Բ՝ տարբերակում։ Երբ Կարենն իր մտապահած թիվը քառապատկեց եւ ստացված արդյունքը փոքրացրեց 15-ով, ստացավ 5-ի հնգապատիկը։ Ո՞ր թիվն է մտապահել Կարենը։ Եթե նախորդ խնդրին ուշադրություն դարձրեցիք, խնդրի լուծման ժամանակ Մենք 7 դարձ քայլ կատարեցինք, այսինքն գործողությունները վերջից դեպի առաջ գնացինք։ Հիմա նույն կերպ ենք վարվելու։ Նախ կտնելու ենք 5-ի հнгаպատիկը, այսինքն կատարելու ենք 5 անգամ 5 գործողությունը։ Կստանանք 25։ Ապա 25-ին կգումարենք 15, կստանանք 40։ 40-ն էլ կբաժանենք 4-ի եւ կստանանք 10-ը։ Իմանանք, որ Կարենը մտապահել էր 10 թիվը։ Գ՝ տարբերակում։ Երբ Սոնան Խարակուսու կողմը մեծացրեց մի քանի սանտիմետրով, պարագիծը մեծացավ 12 սանտիմետրով։ Որքանով է Սոնան մեծացրել Խարակուսու կողմը։ 12-ը կբաժանենք 4-ի եւ կիմանանք, որ Խարակուսու կողմը մեծացրել է 3 սանտիմետրով դե տարբերակում երբ գարիկը քարակուսու կողմը փոքրացրեց մի քանի սանտիմետրով, պարագիծը փոքրացավ 20 սանտիմետրով։ Որքանով է փոքրացրել գարիկը քարակուսու կողմը։ 20-ը կբաժանենք 4-ի, կստանանք 5։ Բարձություն 675։ Ըստ կծագրում ելված տվյալների հաշվիր պատկերի մանկերեսը ունենք 30 սանտիմետր, 12 սանտիմետր, 14 եւ 8։ Մենք ունենք երկու ուղանկյուններ իրար կպած։ Նախ կհաշվենք մի ուղանկյան մակերեսը, ապա մյուս։ Դրա համար մեզ պետք է parzapes մեկ ուղահայաց քայլ կատարել։ Այսինքն՝ բաժանել երկու ուղանկյունների մեջ ստացած պատկերը։ Աջ կողմում կունենանք 14 եւ 12 սանտիմետր երկարություններով ուղանկյուն։ Դրա պարագի դրամագերեսը գտնելու համար կկատարենք 12 անգամ 14 գործողությունը։ Իսկ ձախ կողմի ուղանկյան լայնությունը ունենք, իսկ երկարությունը ոչ։ Երկարությունը գտնելու համար կկատարենք 30-ը / 12 գործողությունը։ Կստանանք 18։ Երկրորդ ուղանկյան մակերեսը գտնելու համար 18-ը կբազմապատկենք 8-ով։ Իսկ վերջում մեր առաջին եւ վերջին հարցերի պատասխանները կգումարենք իրար։ Բ տարբերակում Մեծ հայտնի է դարձյալ աճ կողմի ուղանկյան երկարությունը ու լայնությունը 23 սանտիմետր եւ 9 սանտիմետր։ Կկատարենք 23 * 9։ Իսկ զախ կողմի ուղանկյան մակերեսը գտնելու համար կկատարենք նախ 32-ից հանած 15 գործողությունը կստանանք 17։ Ապա 17-ը կբազմապատկենք 15-ով։ Առաջին եւ վերջին հարցերի պատասխանները կգումարենք իրար։